Տևական ժամանակ է, ինչ ասեկոսներ են պատտվում, այն մասին, որ դերասաններ Դավիթ Աֆրիկյանն ու Մանիկա Խաչատրյանը սիրավեպ ունեն։ Այս խոսակցությունները սկսեցին այն ժամանակ, երբ վերջիններս հանդես եկան նույն հեռուստասերիալում որպես զույգ։ Կողմերից ոչ մեկը մեկնաբանություն չի տալիս այս ասեկոսներին, բայց շարունակում են համատեղ իրենց սոցիալական հարթակներում հրապարակումներ կատարել, ավելի թեժացնելով ասեկոսները։ Երեք Մարինկան տեսանյութ հրապարակել Instagram իր էջում, որտեղ Դավիթը ծաղկե փունջ է նվիրում և փնջի մեջտեղի հատվածում նկատելի է մատանի իտուպ։ Թե Դավիթ ամուսնության առաջարկություն է արել Մարինկային, թե այս կադրերը նկարահանման ընթացքից է, ժամանակը ցույց կտա։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։